Եվրոպական միության M-Part գյուղատնտեսական ծրագրի շնորհիվ Հայաստանի 5 մարզում ստեղծվում է առաջնային արտադրության 40 կոոպերատիվ։ Դրանցից 33-ը զբաղվելու է հնդկացորենի, 4-ը բրոկոլի և 3-ը մրգի ու հատապտուղների արտադրությամբ։ M-Part-ը այս կոոպերատիվներում ներգրավված մոտ 570 ֆերմերներին կտրամադրի սերմեր և սացիլներ, պարարտանյութեր, գյուղատնտեսական տեխնիկա, կաթիլային ոռոգման համակարգեր, հակակարկտային ցանցեր և ջերմոցներ։ M-Part, կայուն և զարգացած գյուղատնտեսություն Եվրամիության աջակցությամբ։